միջազգային ծրագիր չունենք, հայալեզու միջազգային ծրագիր չունենք, այստեղ պիտի հողում կատարեմ, թե ինչու համար է մեզ պետք միջազգայնացումը, իսկ որակի մասով շատ կարևոր կոմպոնենտ է, բացի առարկական ծրագրերից, քննությունների դեպի ամեն ինչից, ուսուցիչները և կրթական նյութերը։ Մենք պայմանագրերի հավելվածներում ունենք նշված, որ նաև ծրագրի շրջանակներում մշակվել են կրթական նյութեր։ Ես կարծում եմ, որ այս պետք է, որ այս կրթական նյութերը մշակված լինեն, և եթե իրենք մշակվել են, ապա անպայման պետք է դա տրամադրվի գործընկերության նախարարությանը։ Իսկ մյուս կարևոր կոմպոնենտը ուսուցիչները, ուսուցիչների վերապատրաստման ծրագրերը, իմ գործընկերները խոսել են վերապատրաստված ուսուցիչների հետ, ես էլ եմ առիթ ունեցել հանդիպել դեռ սկզբում վերապատրաստված ուսուցիչների հետ, և անկեղծորեն կարծում եմ, որ բավականին լավ ծրագիր է իրականացվել ուսուցիչների վերապատրաստման առումով։ Եվ ուսուցիչների վերապատրաստման համակարգը մենք ամբողջությամբ ուզում ենք փոխել Հայաստան Հանրապետության, և նմանատիպ մի մոտեցում ենք, մի մեխանիզմ ենք առաջարկում վերապատրաստումների իրականացման համար։ Այդտեղ էլ բավականին մեծ գումար է իհարկե ծախսվել, և հասկանում ենք, որ այդ որակի վերապատրաստումներ հնարավոր է իրականացնել միայն բավականին մեծ ներդրումներ անելու միջոցով։ Ուղղակի այդտեղ մի քիչ նաև սոցիալական արդարության հարցն է բարձրանում, մի քիչ չէ, բավականին շատ, որ մենք արդյոք իրավունք ունենք որպես պետություն որակյալ վերապատրաստում տրամադրել միայն 100-120 ուսուցչի, ունենալով շուրջ 36,000 ուսուցիչ։ Կարծում եմ, նախարարությունը որպես քաղաքականություն մշակող և իրականացնող մարմին այդ իրավունքը չունի, դրա համար մենք մեր առջև այսօր դրել ենք խնդիր բոլոր ուսուցիչների համար նման վերապատրաստման համակարգ ստեղծել։ Որակի մասով, գիտենք, որ ունենք ծրագիր այսօր արդեն, մեկը Եվրոմիության ֆինանսավորմամբ, մյուսը մեր համաշխարհային բանկի վարկային ծրագիրն է, ամբողջությամբ վերանայվում են առարկայական ծրագրերը։ Սա ոչ թե մենք վերանայում ենք անում միայն ավագ դպրոցի մասով, որը միայն վերջին 3 տարիների մասին է, և այդտեղ խնդիր ունենք, որ իսկ մինչև ավագ դպրոցը ինչ ծրագրերով են անցնում, ինչպես ենք դա կարողանում ենք իսկապես որակյալ դարձնել, մենք մեր այսօրվա ծրագրերի շրջանակներում 1-ից 12-րդ դասարանների ծրագրեր ենք վերանայում։ Երբ փորձեցինք նաև հուշագիրը ստորագրել, նպատակ կար հասկանալու, արդյոք կարող են այս առարկայական ծրագրերը, որոնք որ Արցախյան բակալավրիատի շրջանակներում մշակվել են, վերցվեն և ամբողջությամբ ներդրվեն բոլոր դպրոցներում։ Այդ հարցը մեզ մոտ եղել է։ Ուսումնասիրությունները, որ ավարտվեն, արդեն այդ հարցին կփորձենք ինչ-որ ձևով պատասխան տալ, բայց պետք է ասեմ, որ դա Cambridge-ի առարկայական ծրագրերն են։ Cambridge-ից բացի կա ամերիկյան AP-ն և կա միջազգային բակալավրիատի դիպլոմա ծրագիրը։ Եվ մենք նաև ունենք մեր կրթության զարգացման ոլորտում որոշակի միտումներ, որոշակի սովորույթներ, որոշակի